Կառավարություն մասնավոր սեկտոր գործակցության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով գործադիր Մարմինը այսուհետև կաջակցի Հայաստանում ներդրումներ կատարելու ցանկություն ունեցող գործարարներին։ Մասնավորապես ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց ծրագրի շրջանակում գործարարները կարող են ապավինել պետության օժանդակությունը ենթակառուցվածքային խնդիրների լուծման հարցում։ Եթե ինչ-որ ներդրող գործարան, հյուրանոց կամ ինչ-որ այլ ներդրումային օբյեկտ է կառուցում եւ ստեղծում եւ իրեն անհրաժեշտ է որոշակի ենթակառուցվածքային օժանդակություն, կլինի դա ջրագիծ, հոս էլեկտրական հոսանքի մատակարարում, ճանապարհ, ինտերնետ, ցանկացած ենթակառուցվածք, ապա կառավարությունը որոշակի պայմաններով պարտավորվում է կատարել այդ ներդրումը, որպեսզի ներդրողի համար ենթակառուցվածքային խնդիրները լուծվեն։ Դա ըստ էության մեր արդեն գործող համաշխարհային բանկի հետ տեղական տնտեսության եւ ենթակառուցվածքների զարգացման ծրագրի բաղկացուցիչ մասի ընդլայնումն է արդեն համաշխարհային բանկի ծրագրից դուրս պետական բյուջեի միջոցներով։ Վահան Քերոփյանի խոսքով ցանկացած նմանատիպ գործարք լինելու է կառավարության որոշմամբ, բացառելով հայեցողական մոտեցումը։ Գալիս ենք հստակ բազային պահանջները, որը հիմա վրա կառավարությունը ըստ էության մերժելու պատճառ չի ունենա, հա, եւ անգլերեն ասած streamlined process, այսինքն թվայնացված որոշումների կայացման միջավայր ենք ստեղծում, որպեսզի էլի կոռուպցիոն ռիսկը հնարինս նվազեցնենք կամ շղթենք, բայց փոխարենը տանկ են անհրաժեշտ ենթակառուցվածքները մեծ ծավալով։ Ճեպազրույցի ընթացքում էկոնոմիկայի նախարարը անդրադարձավ նաև այլ թեմաների։ Լրագրողները հետաքրքրվեցին, պետությունը փոխհատուցում տրամադրելու է Սուրմալու առևտրի կենտրոնի պայթյունից տուժած տնտեսվարողներին։ Եթե այդ միջավայրում աշխատող գործարարները ապահովագրած լինեին իրենց գույքը, եւ դա այդ ծառայությունը հասանելի է, եւ ինչ որ մեկը արել է, շատ մարդիկ անում են դա, գրագետ բիզնեսները դա անում են, իսկ են ապահովագրել են իրենց տարածքը, գույքը, հրդեհից եւ այլնից եւ այլնից, եւ բնականաբար այս դեպքը հատուցելի կլիներ։ Հիմա եթե ինչ որ մեկը արել է, ինչ որ մի մասն էլ մարդկանց չեն արել, ապա կառավարությունը չի կարող իր վրա ֆունկցիա վերցնել, փոխհատուցել այն ծախսը, որը պետք է աներ ապահովագրական ընկերությունը, եւ եթե գործարարը չի համարել այդ ռիսկը մեծ, ապա այստեղ կառավարություն անելիք չունի։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի բիզնեսները եւ Հայաստանի ընկերությունները պետք է սովորեն աշխատել բարձր ստանդարտներով եւ այնտեղ, որտեղ որ պետք է ապահովագրել իրենց շրջանառու միջոցները, իրենց անշարժ գույքը, ապա իրենք պետք է դա անեն։ Հա, եւ չակնկալեն, որ իրենց բացթողումը կառավարությունը պետք է դրացնի։ Պատկան կառույցների կողմից ինտենսիվ ստուգումներ են իրականացվում եւ համապատասխան քայլեր ձեռնարկվում կարգի բերելու խոշոր եղջերավոր կենդանիների մորթի գործընթացը, որպեսզի խանութներում վաճառվող միսը լինի սպանդանոցում մորթված, նշեց Վահան Քերոփյանը, հաջորդիվ արդեն խոսելով այս ոլորտում առկա խնդիրների մասին։ Վերջի 2-3 շաբաթը մենք ամենօրյա եւ ինտենսիվ ստուգումներ ենք իրականացնում եւ համարյա ամենօր ունենք արձանագրություններ, հա, եւ հիմա մենք ձեռնամուխ ենք եղել այդ կարգավորումների խստացմանը, որպեսզի մենք ոչ միայն արգելենք, որ այսինքն մսի վաճառք, այլ տնտեսողը իսկապես ցավ զգա օրենքները եւ ստանդարտները խախտելու համար։ Քերոփյանի հավաստմամբ ստուգումները լինելու են շարունակական։ Ձիանա Դավթյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։